Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ամերիկյան երազանք, մեր հաջորդ հաղորդման հերոսը այն իրականացրել է։ Հայաստանցի համեստ ծրագրավորողը, տեղափոխվելով Կալիֆոռնիա, կարողացել է ստեղծել խոշորագույն մի տեխնոլոգիական ընկերություն, որի հետ համագործակցելու հնարավորության համար մրցակցում են Google-ը, Microsoft-ն ու Facebook-ը։ Հովիկ Սաֆոյան, ամերիկահայ գործարար, Sada Systems տեխնոլոգիական ընկերության հիմնադիր, Google, Microsoft և Facebook ընկերությունների գործընկեր ու ռեսելեր։ Պարոն Սաֆոյան, թե վաղուց արդեն ամերիկացի եք, բայց միևնույն է երևանցի եք, իսկ արմատները որտեղից են։ Well, մայրս երևանցի է, իսկ հայրս իրաքից է, տեղափոխվել Հայաստան 47 թվին։ Հայրենադարձել։ Այո։ Իսկ ավելի խորը արմատները, իրաք որտեղից են եկել։ Պապս մշեցի է։ Որտեղ եք ապրել Երևանում։ Զեյթունում, ապրել են Կոմիտասում։ Ծնողները ինչ էին մասնագիտությամբ ձեր։ Մայրս տնային տնտեսուհի չէր աշխատում, իսկ հայրս Մերգելյանի ինստիտուտում էր աշխատում, հաշիշ մեքենայի բլոկների և այլն այդ բաներով էր զբաղված։ Ինչ կրթություն եք ստացել Հայաստանում։ Ես համալսարան եմ ավարտել, կիրառական մաթեմատիկայի բաժինը։ Երևի նոր է ձևավորվել դեռ, հա՞։ Կարծեմ արդեն մի քանի շրջանավարտ ունեցել էր մեզնից առաջ, բայց համատական կարգով նոր էր, այո, նոր ֆակուլտետ էր։ Հայաստանում հասցրեցիք աշխատել, կարիերան սկսել էիք Երևանում։ Այո, այո, ծրագրավորումով էի զբաղվում Երևանում մի ժամանակ, երբ նոր ավարտեցինք։ Ամերիկայում ինչպես հայտնվեցիք, երբ էր դա։ Ամերիկայում 87 թվին, կնոջս ծնողները այն ժամանակ արդեն 80 թվից Ամերիկայում են ապրում, սորինաց միջոցով տեղափոխվեցինք Միացյալ Նահանգները։ Դե նոր երկիր, ոչ լեզու գիտեիք, ոչ մասնագիտություններ այնպիսին, որ ձեզ այստեղ գրկաբաց պատրաստ էին ընդունել, ինչ սկսեցիք։ Well, իմ մասնագիտությունը օգնեց, իհարկե, ծրագրավորում։ Այն ինչ որ ծրագրավորում էին համարում Հայաստանում և այն ինչ որ ծրագրավորում էր Ամերիկայում, այդ տարիներին շատ տարբեր բաներ էր, չէ՞։ Այո, բավական տարբերություն կար, կարելի ասել, այն ժամանակ ստեղ կարելի ասել հեղափոխություն էր եղել այն իմաստով, որ ինչով որ մենք ընդեղ էինք զբաղվում և ինչով որ ստեղ էին զբաղվում։ Խորհրդային Միությունում մոտիկից համակարգիչ տեսածքայիք մինչև։ Այո, այո, կային, այո, իհարկե կային, այո։ Իսկ կոնկրետ ինչ է ձեր գործը։ Well, սկզբում շատ ցածր մակարդակի ծրագրավորող որպես տենց գործ ստացվեց, սա դրանով սկսեցի ես աշխատել։ Այդ ճանապարհը, հա, շարքային ծրագրավորողից մինչև խոշոր IT ոլորտի խոշոր ընկերության սեփականատեր, ինչպես է անցավ։ Ես աշխատեցի բիզնես մենեջմենթ ընկերություններում, որոնք տարբեր ընկերությունների բիզնեսն էին, այսպես ասած, ղեկավարում, բայց դրանց հիմնականում տեխնոլոգիայի գծով էի աշխատում, բայց շատ օգնեց, որ ծանոթանամ բիզնեսի աշխարհի հետ, you know, ոնց են, ինչպես են, you know, սկսվում, ինչպես են հաջողվում, կամ չեն հաջողվում, ինչու չեն հաջողվում, ինչու են հաջողվում։ Հովիկ Սաֆոյանին ի տարբերություն էմիգրանտների մեծ մասի հաջողվել էր նոր երկրում կարիերան շարունակել սեփական մասնագիտությամբ։ Բավական ժամանակ ուրիշների համար աշխատելուց հետո նա համարձակվել էր սեփական բիզնեսը սկսել։ Տիկնոջ Աննի Սաֆոյանի հետ հիմնադրած Sada Systems տեխնոլոգիական ընկերությունը սկզբում զբաղվում էր փոքր բիզնեսի համար ստեղծվող ցանցերի կառավարմամբ
և տեղեկությունների փոխադրմամբ, այնուհետ նաև արմատական բիզնես խնդիրների վերլուծությամբ և ցանցային ամպային համակարգերի միջոցով դրանց լուծումներ տալով։ Սաֆոյանը կարողացել էր արդյունավետ ու փոխշահավետ համագործակցություն հաստատել տեխնոլոգիական այնպիսի գիգանտների հետ, ինչպիսիք են Google-ը, Microsoft-ն ու Facebook-ը։ Հետևողականության ու տաղանդի շնորհիվ մեր հայրենակցին հաջողվել էր փոքր ընկերությունը վերածել համակարգչային ամպային լուծումների ու IT ռազմավարական փոխակերպումների ասպարեզում մասնագիտացող առաջատար կորպորացիաներից մեկի։ Ու այդ ամենը առանց որևէ արտաքին մասնակցության։ SADA Systems-ը մինչ օրս էլ պատկանում է միայն Սաֆոյանների ընտանիքին։ Այժմ Հովիկ Սաֆոյանը զբաղեցնում է ընկերության տեխնիկական տնօրենի պաշտոնը։ Նրա կինը ֆինանսական տնօրենն է, իսկ որդին 41-ամյա Թոնի Սաֆոյանը նախագահն է ու գործադիր տնօրենը։ Որ թվականին ձևավորվեց SADA Systems-ը։ Կարող եմ փորձել անգլերեն պատասխանել։ Խնդրեմ, եթե ավելի հեշտ անգլերեն։ So we started in 2000. Որպես ինքնուրույն կազմակերպություն սկսեցինք գործել 2000 թվականից։ Սկզբում մի քանի հոգով աշխատում էինք ավտոտնակում, քանի որ կազմակերպությունը մերն էր, մեզ համար էինք աշխատում, ոգևորված էինք։ Առաջին նախագիծը, որը կապված էր ձեռնարկությունների ռեսուրսների պլանավորման հետ, հաջողություն ունեցավ։ Այնուհետև սկսեցինք IT ծառայությունների կառավարում իրագործել։ Չնայած գործերը լավ էին ընթանում, մենք բավարարված չէինք, անընդհատ նոր լուծումներ էինք փնտրում։ Այդ տարիներին ակտուալ էին դառնում այսպես կոչված ամպային համակարգերը։ Խոսքը հեռավոր սերվերներում տեղեկությունների պահպանման ու մշակման մասին է։ Այս համակարգերի օգտագործման հարցում առաջատար էին Google-ը ու Microsoft-ը։ Մենք էլ հետևելով պահանջարկին սկսեցինք զբաղվել այդ գործով։ Հեշտ չէր։ 2007 թվականին Google-ը ներկայացրեց Google App-ը։ Հենց այդ ժամանակ էլ Google-ը համագործակցության առաջարկով դիմեց մեզ։ Այդ ժամանակ Microsoft-ի հետ էինք համագործակցում։ Նրանց համար մշակումներ էինք անում։ Google-ի ղեկավարությունը առաջարկեց աշխատել իրենց համար, դառնալով գործընկեր։ Ամպային համակարգերի զանգվածային կիրառումը ապահովելու համար Google-ը 7-8 գործընկեր կազմակերպություններ ընտրել։ Մենք դարձանք դրանցից մեկը։ Արդյունքում ստեղծվեց այն, ինչ հիմա կոչվում է Google Cloud։ Google Cloud-ի ամպային համակարգի ստեղծման համար կիրառված առաջին գործիքը մենք ենք մշակել։ Մեր մշակած գործիքի միջոցով Google-ը ստեղծեց նոր ծառայություններ ու դրանք մատուցեց օգտատերերին։ Օգտատերերից քչերը գիտեն, որ այդ ամենը SADA Systems-ն է ստեղծել։ Ավտոտնակում սկսած ընկերության համար Google-ի պես պատվիրատու ունենալը դա մեծ հաջողություն է, չէ՞։ Այն էլ Sure, absolutely. Միանշանակ, մենք երջանիկ էինք, որ Google-ը մեզ համագործակցության առաջարկ արեց։ Այդ ժամանակ ավտոտնակում չէինք, արդեն գրասենյակ ունեինք։ Google-ը իր համար աշխատող մասնագետների որակավորման մրցույթ էր անցկացնում։ Այսինքն Google-ի համար աշխատող բոլոր ճարտարագետներին պետք է ստուգեին համոզվելու համար, որ նրանք իսկապես համապատասխանում են իրենց մասնագիտական պահանջներին։ Դրա համար հատուկ թեստ էր ստեղծվել։ Քննության պես մի բան էր։ Ամեն ինչ շատ խիստ էր։ Այն պիտի հաղթահարեին լավագույն մասնագետներից ու ժողագույնները։ Բազմաթիվ հայտեր էին ստացել աշխարհի տարբեր երկրներից։ Պատկերացրեք, Google-ի կողմից արտոնագրված առաջին մասնագետը SADA Systems-ի ճարտարագետն էր։ Նիկ Բարսեղյանը քննությունը հանձնեց Google-ի կենտրոնական գրասենյակի ճարտարագետներից ավելի արագ։ Արտոնագրված 6-րդ ու 9-րդ մասնագետները ևս մերոնք էին։ Այսինքն Google-ի սերտիֆիկատ ստացած 10 լավագույն մասնագետներից 3-ը SADA Systems-ի աշխատակիցներն էին։ Եվ ի՞նչ հետաքրքիր, աշխատելով Google-ի հետ, ես հաջողվում էր միաժամանակ աշխատել նաև Google-ի կարևորագույն մրցակիցներից մեկի հետ, Microsoft-ի հետ։ Այդ երկու աթոռի վրա միաժամանակ նստելը վտանգավոր չէր։ Մեզ գնահատում էին։ Մենք դարձել էինք Google-ի վստահելի գործընկերը։ Զբաղվում էինք Google-ի հաճախորդների տվյալները Google Cloud տեղափոխելով։ Առաջին խոշոր հաճախորդը Ամերիկայի Հյուսիս-Արևմտյան համալսարանն էր։ Նախկինում ոչ ոք չէր փորձել նման բան անել։ Այդ գործը անելուց հետո մենք հայտնի դարձանք։ Microsoft-ում իհարկե գիտեին SADA Systems-ի մասին։ Նրանց համար որոշ գործեր արդեն արել էինք։ Google-ի հետ ունեցած մեր հատուկ հարաբերությունները չխանգարեցին Microsoft-ի ղեկավարությանը դիմել մեզ։ Microsoft-ը այդ ժամանակ պատրաստվում էր շուկա հանել իր նոր ծառայությունը։ Մեզ առաջարկեցին դառնալ իրենց հատուկ գործընկերը։ Մտածում էինք, արդյոք ճիշտ կլինի ընդունել այդ առաջարկը։ Այդ ժամանակ Microsoft-ի ու
Google-ի միջև լուրջ հակամարտություն կար։ Ի վերջո որոշեցինք օգնել Microsoft-ին։ Գիտեինք, որ Google-ին մենք պետք ենք ու հույս ունեինք, Google-ում դա շատ մեծ խանդ չի առաջացնի։ Քանի որ SADA Systems-ը բարձր հեղինակություն ուներ, մեր այդ քայլը վատ չընթունվեց։ Իրար հետ մրցակցող երկու ընկերությունների համար էլ մենք այժմ հավատարիմ գործընկեր էինք։ Աշխատում եք նաև Facebook-ի համար։ Facebook-ի համար ինչ եք անում։ Yes. So Facebook was about to announce Facebook-ը պատրաստվում էր հայտարարել իր նոր հարթակի մասին, որը ծառայելու էր ընկերություններին ու ձեռնարկություններին։ Այժմ այն կոչվում է Workplace։ Պատկերացրեք նույն Facebook-ը, որը գործում է կոնկրետ մի ընկերության աշխատակիցների շրջանում։ Կառավարումը հեշտացնելու համար մեծ ձեռնարկությունները, ինչպիսին օրինակ Starbucks-ն է, օգտագործում էին այս հարթակը։ Facebook-ի ղեկավարները ցանկանում էին, որ հենց մենք զբաղվենք այդ նախագծով։ Տեսնելով մեր հաջող համագործակցությունը Microsoft-ի ու Google-ի հետ, Facebook-ի ղեկավարությունը վստահ էր, որ իրենց էլ կարող ենք օգտակար լինել։ SADA Systems-ը դարձավ Facebook-ի գործընկերն այդ պլատֆորմի կիրառման ու սպասարկման գործում։ Այնուհետև մենք Facebook-ին օգնեցինք Լոնդոնում մի նախագիծ իրականացնել։ Այն ևս հաջողվեց։ Facebook-ի հետ բավական սերտ համագործակցել ենք։ Նորույթ շուկայում, ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ SADA Systems-ը ամերիկյան ամենաարագ զարգացող մասնավոր տեխնոլոգիական ընկերություններից մեկն է։ Այն դասվում է անպայն ինովացիոն համակարգերի միջոցով ցանցային ծառայություններ մատուցող աշխարի ամենաառաջատար կազմակերպությունների շարքին։ Դա իրականություն է դարձել շնորհիվ SADA-ի ստեղծած թվային գործիքի, որը տեղեկությունները անպայն համակարգեր տեղափոխելու հեշտ հնարավորություն է ապահովում։ SADA Systems-ը հանդիսանում է Google Cloud Premier-ի գործընկեր, Microsoft-ի անպայն լուծումների մատակարար, Facebook-ի ցանցային պարտնյոր։ 2015 թվականին ընկերությունը ճանաչվել էր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում աշխատող ԱՄՆ-ում լավագույն 50 աշխատատեղերից մեկը։ 2016-ին SADA-ն արժանացել էր Microsoft Innovation Awards մրցանակի։ Հիմա Սաֆոյանների թիմը բաղկացած է մոտ 300 մասնագետից՝ ծրագրավորողներ, ճարտարագետներ, մենեջերներ, բիզնես վերլուծաբաններ, դիզայներներ, ֆինանսիստներ։ Ընկերության տարեկան եկամուտը մոտ $100 million է։ SADA Systems-ը ակտիվ կապեր է պահպանում Հայաստանի հետ, իրականացնելով կոմերցիոն ու բարեգործական տարբեր ծրագրեր։ Ես այժմ նայում եմ մի քանի հարկ զբաղեցնող ձեր ընկերության գրասենյակին և դժվարությամբ եմ հավատում, որ այս ընկերությունը հաշված տարիներ առաջ սկսվում էր ավտոտնակում։ Այժմ քանի աշխատակից ունեք, ինչ շահույթ է տարեկան ակնկալում կամ ապահովում ընկերությունը։ We have approximately Մեզ հաջողվել է շատ բան անել։ Երջանիկ ենք, որ կարողացել ենք այսպիսի համբավ ձեռք բերել։ Աշխարհի խոշորագույն տեխնոլոգիական ընկերությունները համագործակցության առաջարկներ են անում, դա ոգևորում է։ Շարունակում ենք ճանասիրաբար աշխատել, աճել և ընդլայնվել։ Վերջերս գրասենյակ հիմնեցինք Նյու Յորքում, շուտով մասնաճյուղ կբացենք Տեքսասում։ Պլանավորում ենք գործունեություն սկսել նաև Ամերիկայի արևելյան ափում։ Դա մեզանից պահանջում են Google-ը, Microsoft-ն ու Facebook-ը։ Մեր գործընկերները միշտ մեզ նույն հարցերն են տալիս. երբ եք ընթարցակվելու։ Կարող ենք ձեզ վրա հույս դնել, եթե արևելյան ափում կամ Եվրոպայում գործընկերոջ կարիք ունենանք։ Նրանք մեզանից շատ են ուզում, որ մենք աճենք ու տարածվենք։ Կարող եք պատկերացնել ընկերություն այժմ որքան կարող էր արժենալ, եթե այն վաճառելու ցանկություն ունենայի։ It's hard to say Դժվարանում եմ պատասխանել։ Չեմ կարող ասել, թե ինչքան արժե մեր ընկերությունը, բայց հաստատ ոչ էժան։ IT ոլորտի ընկերությունները հաճախ կլանվում են ոլորտում այդ խոշոր գիգանտների կողմից, հա։ Գիտեմ, որ Թոնին, ձեր որդին, որ այժմ ղեկավարում է ընկերությունը, հարցազրույցներից մեկում ասել էր, որ բազմիցը եւ շատ հաճախ այդպիսի առաջարկներ են լինում ընկերությունը վաճառելու եւ լավ պայմաններ են անգամ առաջարկում։ Բացառում եք ձեզ համար ընկերությունը վաճառելու տարբերակը։ SADA Systems-ը ընտանեկան բիզնես է։ Արտաքին ներդրումներ չունենք, ոչ մեկին ոչնչով պարտական չենք։ Չենք մտածել ընկերությունը վաճառելու մասին։ Առաջարկներ լինում են։ Յուրաքանչյուր նոր առաջարկ ավելի մեծ գումարով է լինում։ Դա բնական է, քանի որ անընդհատ աճում ենք։ Տարին մոտ 30% աճ ենք գրանցում։
Այս տարի եւս ծրագրում ենք 30% աճ արձանագրել։ Դեռ շատ անելիքներ ունենք։ Սաֆոյան, գիտեմ, որ Հայաստանի հետ սերտորեն կապված եք եւ Հայաստանում գործնական արդյունք ակնկալում եք ունենալ ներդրումների համագործակցելու շնորհիվ։ Ինչ պլաններ կան։ Yes. So, Շատ ոգևորված եմ Հայաստանում աշխատելու ակնկալիքով։ Ուշադիր հետևում եմ այն ամենին, ինչ հիմա կատարվում է Հայաստանում։ Արդեն 17 տարի է տարվա մեջ մեկ անգամ լինում ենք Երևանում։ Այս պահին Հայաստանում աշխատում ենք մի քանի ծրագրերի վրա։ Դրանցից մեկը, որը կոչվում է Ավետիս, առողջապահության հետ է կապված։ Մյուս մեր ծրագիրը, որը որոշել ենք սկսել Հայաստանում, գլոբալ է ու աշխարհով մեկ պետք է տարածվի։ Այդ նախագիծը Լոս Անջելեսի մանկական հիվանդանոցի, Microsoft-ի ու SADA Systems-ի համագործակցության արդյունքն է լինել։ Նպատակն է բժշկական բոլոր գրառումները կենտրոնացնել անպային համակարգում։ Դա զգալիորեն կհեշտացնի բժիշկների գործը ու կպարզեցնի բուժման գործընթացը։ Հաշվի առնելով այն վստահությունը ձեր հանդեպ, որը ունի Microsoft-ը, Google-ը, գիտեմ, ունեք գաղափարներ Microsoft-ին Հայաստան վերելու եւ Հայաստանում նախագծեր իրականացնելու հարցում իրենց օգնելու։ Yes, so we're very passionate about. Այո, ոգևորված ենք Հայաստանում կրթական ծրագրեր իրականացնելու գաղափարով։ Այնպես ենք անելու, որ երկրի բոլոր հանրակրթական դպրոցներում կիրառվի Microsoft Cloud համակարգը։ Դա կօգնի ուսուցիչներին, տնօրեններին, կրթական ոլորտի պատասխանատուներին։ Բավական թանկարժեք նախագիծ է։ Microsoft-ը պատրաստ է ստանձնել դրա ֆինանսավորումը։ Well, we're still negotiating. Դա դեռ քննարկում ենք Microsoft-ի հետ, բայց հետաքրքրություն կա։ Այս խնդրին նվիրված կարևոր հանդիպումներ են ունեցել Լոնդոնում։ Հավանաբար շուտով այս թեմայի շուրջ բանակցելու համար Երևան կմեկնեն Microsoft-ի ներկայացուցիչները։ Մեր նպատակը այն է, որ այս ծրագիրը Հայաստանի համար անվճար լինի։ Ասաֆյան, ես հասկանում եմ, որն է ձեր շահը, դուք հայ եք, դուք հայրենասեր եք, որն է Microsoft-ի շահը, այդպիսի միլիոնավոր դոլարների ներդրումներ անելու Ամերիկայից հեռու փոքր ինչ-որ մի երկրում։ Well, it's going to be great for Microsoft-ի կամ այլ ցանկացած ընկերության համար սա հիանալի հնարավորություն է իր արտադրանքը փորձարկելու համար։ Նրանք դրա համար հարթակ են ստանում։ Մի ամբողջ երկրի կրթական համակարգ փորձարկելու է իրենց ծրագիրը։ Հայաստանում հաջողելուց հետո նրանք իրենց ծառայությունը այլ երկրների կվաճառեն։ Այս ոլորտում Microsoft-ը մրցակցում է այնպիսի կազմակերպությունների հետ, ինչպիսիք են Amazon-ը եւ Google-ը։ Եթե Հայաստանի պես հարուստ կրթական ավանդություններ ունեցող երկրի հանրային դպրոցները կիրառեն Microsoft-ի հարթակը, դա նրանց համար պատիվ կլինի։ Microsoft-ում գնահատում են մեր առաջարկը ու շատ լուրջ են վերաբերվում։ Նրանք եւս ոգևորված են այս մտքով։ Դե համեստություն մի արեք, եթե չլինեիք դուք, Հայաստանից բացի այլ երկրներ աշխարհում կան, որտեղ Microsoft-ը նույն հաջողությամբ կարող է ծրագիրը իրականացնել։ Well, yes, and they do that too. Գուցե, նրանք փորձում են նույն ծրագիրն իրականացնել նաև այլ երկրներում։ Մենք ուզում ենք, որ Հայաստանը լինի առաջինը ու ծրագիրը մեզ համար անվճար լինի։ Դրա համար օգտագործում ենք մեր հեղինակությունը, Microsoft-ի հետ ունեցած կապերը։ Նպատակը հեշտ չէ։ Հայաստանում Microsoft-ի հետ համատեղ աշխատանքի որոշ փորձ արդեն ունենք։ 2017 թվականին Microsoft-ի հետ մի կարևոր նախագիծ իրականացրինք։ Այն համակարգչային տեխնոլոգիաները առողջապահական համակարգին ծառայեցնելու նպատակ էր հետապնդում։ Շատ կարևոր գործ է ու մեր արածը գնահատվեց։ SADA Systems-ը զբաղվում է նաև առողջապահական համակարգի համար թվային գործիքներ ստեղծելով։ 2017 թվականին Սաֆոյանների թիմի, Microsoft-ի ու Լոս Անջելեսի մանկական հիվանդանոցի ղեկավար դոկտոր Թոմաս Լիի համագործակցության շնորհիվ այդ գործիքները հաջողությամբ կիրառվեցին Հայաստանում։ Դրանց օգնությամբ հաջողվեց բուժել ռետինապատիայով տառապող ու լիարժեք կորության վտանգին բախված մի քանի երեխայի։ Ամեն ինչ սկսվել էր դոկտոր Լիի ու հայկական այս Care Project բարեգործական կազմակերպության համագործակցունից SADA Systems-ի մշակած ժամանակակից թվային տեխնոլոգիաները հնարավորություն տվեցին Լոս Անջելեսից հեռակառավարվող համակարգի օգնությամբ վերահսկել Երևանում իրականացվող վիրահատությունները ու անհրաժեշտության դեպքում միջամտել գործընթացին։ Գնահատելով այդ գործի մեջ SADA Systems-ի ներդրումը, 2017 թվականին Microsoft-ը ընկերությանը առողջապահության բնագավառում ինովացիաների համար շնորհվող մրցանակի էր արժանացել։ Անսաֆան, իսկ Հայաստանում շահութաբեր բիզնես դնելու գաղափարին ոնց եք վերաբերվում։ Այ ասացիք ունեք մասնաճյուղ Նյու Յորքում, Տեխասում, իսկ Հայաստանում ընկերություն ստեղծելու մասին մտածում եք։
Well, we used to have an office in Armenia a long time ago. Ժամանակին Հայաստանում գրասենյակ ունեցել ենք, բայց այն այժմ մերը չէ։ Մտադիր եմ Երևանում նոր գրասենյակ բացել։ 20 տարի առաջ, երբ Երևանում հիմնել էինք մեր մասնաճյուղը, աշխատանքը բարձրացնող բազում արհեստական խոչընդոտներ կային։ Դրանցից մեկը էլեկտրականության վատ որակն էր, բայց դա միակ խնդիրը չէր։ Հիմա չկա այդպիսի խնդիրներ բարձրացնել։ Այո, այժմ հրաշալի ժամանակ է Հայաստանում գրասենյակ բացելու համար։ Մենք ուզում ենք ու կարող ենք նպաստել Հայաստանում տեխնոլոգիաների զարգացմանը։ Դրա համար անհրաժեշտ բոլոր ռեսուրսներն ունենք։ Կարող ենք օգնել տեղի մասնագետների կրթությանն ու մասնագիտական առաջընթացին։ Հայաստանում բացառիկ խելացի երեխաներ կան։ Նրանց օգնելու համար պետք է ամեն ինչ անենք։ Պարոն Սաֆարյան, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում հաջողությունների հասած ուրիշ հայեր կան Ամերիկայում, ճանաչում եք։ Yeah, absolutely a lot. Մեր ոլորտում հաջողած հայերը շատ են և Ամերիկայում, և այլ երկրներում։ Ոմանց ճանաչում եմ, բայց ցավոք ոչ մեկի հետ չենք համագործակցում։ Գուցե մի օր փորձենք միասին որևէ գործ նախաձեռնել։ Իմ կարծիքով մենք պետք է փորձենք սերտորեն համագործակցել։ Շատ եմ ուրախանում, երբ տեխնոլոգիաների ոլորտում հաջողված հայի նոր անուն եմ լսում։ Հայերը IT ոլորտում հայտնի են որպես լավ մասնագետներ, քանի որ այս ասպարեզում հայերից մի քանիսը շատ մեծ ձեռքբերումներ են ունեցել։ Նրանց բոլորն են ճանաչում։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում հաջողության են հասել Սփյուռքի հայերից շատերը։ Նրանցից է 35-ամյա Ալեքս Օհանյանը։ Նա Reddit սոցիալական ցանցի հիմնադիրն է։ Մեր հայրենակցի ստեղծած սոցցանցը աշխարհում 25 ամենահաճախ այցելվող կայքերից մեկն է։ Նա նաև Dash Capital ընկերությունն է ղեկավարում, որը ֆինանսավորում ու խորհրդատվություններ է մատուցում տեխնոլոգիական բնագավառում աշխատող ստարտափերին։ Ռաֆի Գրիգորյանը այժմ Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցության ազգային կոմիտեի նորագույն տեխնոլոգիաների հարցով գլխավոր մասնագետն է։ Մինչ այդ եղել է Twitter-ի փոխնախագահ ու Uber ընկերությունում ղեկավարել է առանց վարորդի կառավարվող տաքսի գործարկելու նախագիծը։ Ֆրանսահայ Ռաֆի Հալաջյանը տեխնոլոգիական Sense ընկերության սեփականատերն է։ Այն մասնագիտանում է ինտերնետին միացած խելացի կենցաղային սարքերի մշակման գործում։ Սառնարան, միկրոալիքային վառարան, օթորակիչ, բոլոր այդ սարքերը նա օժտում է ինտելեկտով։ Հալաջյանը նաև նապաստակ կոչվող խելացի էլեկտրոնային խաղալիքի մշակողն է։ Պաուլո Փիրջանյանը Evolution Robotics ընկերության գլխավոր տնօրենն է։ Այն մշակում է ինտելեկտուալ ռոբոտների, որոնք կարող են օգուտ բերել կենցաղում։ Ինտերնետից տեղեկատվություն ստացող խելացի ռոբոտները առանց մարդու մասնակցության կարող են լողավազան մաքրել, տան հատակի փոշին սրբել, այգու գազոնը կտրատել։ Երևանում ծնված ու Մոսկվայում աշխատող Դավիթ Յանը Սայբիկո կոչվող աշխարհում առաջին գերպանային համակարգչի հեղինակն է։ Նա է մշակել Lingvo էլեկտրոնային բառարանը։ Նրա ստեղծած տեքստերի վերծանման Fine Reader համակարգը տեղադրված է աշխարհով մեկ արտադրվող միլիոնավոր սքաներների ծրագրի մեջ։ Ավի Թևանյանը ղեկավարել է Apple ընկերության ծրագրային տեխնոլոգիաների բաժինը։ Եղել է Apple Computers-ի առաջին փոխնախագահը, զբաղվել է հեռախոսային ցանցերի համար ձայնային հավելվածների մշակումով։ Մնում է հավելել, որ մեծն Սթիվ Ջոբսը նույնպես հայերի հետ ուղղակի առնչություն է ունեցել։ Նրան որդեգրած ու դաստիարակած կինը Կլարա Հակոբյանն էր, ու հայտնի չէ, թե արդյոք կբացահայտվեր Ջոբսի հանճարը, եթե նա հայի ընտանիքում չմեծանար։ Պարոն Սաֆարյան, հայաստանցի ծրագրավորողները այստեղ գնահատվում են, այսինքն ձեզ հետաքրքիր կլինի զուտ բիզնեսի տեսակետից աշխատել հայ մասնագետների հետ։ Of course, absolutely. So հավանաբար նկատել եք, որ մեր գրասենյակում աշխատում են աշխարհի բոլոր ծայրերից եկած մարդիկ։ Մենք ոչ մեկից բարձր չենք տասում։ Հաշվի ենք առնում միայն պրոֆեսիոնալ որակները։ Ու հենց այդ պրոֆեսիոնալ որակները հաշվի առնելով հաճախ ընտրում ենք մարդկանց, որոնք ազգությամբ հայ են։ Մեր թիմում հայեր շատ կան։ Պարոն Սաֆարյան, չի կարող չուրախացնել ձեր հաջողությունը 11 միլիոն հայ, որոնք աշխարհի տարբեր երկրներում ապրում են, փնտրում են ահա այսպիսի հաջողված օրինակներ, որոնք իրենց կարողանան ոգևորել։ Շնորհակալ եմ, որ կարողանում եք մեզ ոգևորել։ Ձեր հաջողություն ձեր նոր սպասվող նոր գործերում։ Շնորհակալ եմ։ Պարոն Սաֆարյան, ունեմ այսպեսի մի ավանդական նվեր, հաղորդաշարի բոլոր հերոսները աշխարհի հայերը հաղորդաշարից ստանում են աշխարհի հայերը կոնյակ, որը Մադատով ընկերությունը արտադրել է հատուկ
100 օրինակով, սա 43-րդ օրինակն է։ 15 տարվա Արցախյան կոնյակ է։ Շնորհակալ եմ։